Վարչատարածքային բաժանման արդյունքում Հայաստանի Հանրապետությունում կլինի 78 համայնք։ Այս մասին այսօր հայտարարեց Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Պաչե Տերտերյանը։ Կունենանք վարչատարածքային բաժանման մի սխեմա Հայաստանի Հանրապետությունում, երբ կլինեն 78 համայնքներ, 78 համայնքներից 71-ը կլինեն միավորված, մեկը Երևանը դրանցից առանձին, ու համենայն դեպս ես իրեն առանձին են որպես համայնքի շատակում, 6-ը չմիավորված համայնքներ կունենանք, որից մեկը կլինի Գյումրին։ Կառավարության կողմից շրջանառության մեջ դրված օրենքի նախագիծը նախատեսում է ևս 441 համայնք միավորել և դարձնել 37 խոշորացված համայնք։ Մեկնաբանում է նիստը նախագահող Վահե Ղալումյանը, ասում է խոշորացումը բավական դրական պրոցես է։ Տաուշի մարզի Բերդ խոշորացված համայնքի, Դիլիջան խոշորացված համայնքի մոդելներն ուսումնասիրելով ակնհայտ է, որ խոշորացված համայնքները առավել արդյունավետ են կարողանում ծախսել իրենց միջոցները։ Եվ խոշորացված համայնքներում փոքր համայնքները, որոնք նախկինում գոյություն են ունեցել, որոնք փոքր հարցեր չէին կարողանում լուծել, այդ հարցերի մեծամասնությունը կարելի ասել խոշորացման արդյունքում լուծում է։ Մասնավորապես Բերդ խոշորացված համայնքի տարածքում գոյություն չունի ոչ մի մանկապարտեզի խնդիր։ Բոլոր համայնքները ունեն մանկապարտեզ, և խոշորացված համայնքը հնարավորություն ունի այդ ֆինանսական խնդիրները լուծելու։ Համայնքների խոշորացման նախագիծը նաև դժգոհությունների տեղի է տվել։ Գեղամասար համայնքի ղեկավար Հակոբ Ավետյանը սրանում քաղաքական միտումներ է տեսնում, ասում է, արդեն իսկ խոշորացված գեղամասար համայնքը նորից ուզում են խոշորացնել։ Այս խոշորացման մեջ տեսնում եմ ուղղակի քաղաքական միտումնավոր նպատակ, որը ոչ մեկ չի կարող շղթի, որտեղ բոլորիս պարզ տեսանելի է, և դա առաջացել է այն ժամանակ, երբ խորհրդարանական ընտրություններում ես ունեցա իմ քաղաքական հայացքը, սատարեցի Հայաստան դաշինքին։ Չնայած այժմ տեսնելով մեր այս սահմանային իրադարձություններին, ես իմ տեսակետի մեջ ավելի եմ հիմնավորվում, որ ճիշտ եմ արել։ Համայնքների խոշորացման նախագիծը միտված է մեկ անձի իշխանությունը ամրապնդելուն, սա էլ հույդա անդամ Արագածոտնի նախկին մարզպետ Աշոտ Սիմոնյանի գնահատականն է, պնդում է, նախագծի հիմնավորման մեջ առկա չէ հանրային շահի գերակայություն։ Բոլոր համայնքներում, որտեղ համայնքի ղեկավարները ունեցել են այլ քաղաքական հայացքներ, հայտնվել են անցանկալի համայնքների ղեկավարների շարքում, և օրենքով որոշակի մեխանիզմներ են գտել իրենցից ազատվելու։ Սա հանրային շահ չի, սա տոտալ դիկտատուրա է, միանձի իշխանություն հաստատելու։ Նորաստեղծ համայնքներում օրենքի փոփոխությունների հաստատումից հետո կնշանակվեն ավականու նոր արտահերտ ընտրություններ։